Մանկական Եվրատեսիլ 2022 երկի միջազգային մրցույթի շուրջ դեռ քննարկումները շարունակվում են։ Ամբողջ Եվրոպան վայելեց նմանը ճանաչող շոու մայրաքաղաք Երևանից։ Շատերը զարմացած են Հայաստանի հյուրընկալությունից եւ որակյալ երեկո կազմակերպելու ունակությունից։ Հայաստանին հաղթանակ բերած Մալերան այդ օրը ներկայացրեց իր նոր երգը, որը կարճ ժամանակում գրավեց շատերի սրտերը։ Մալենայի անվան շուրջ քննարկումները նրա հաղթանակից հետո չեն դադարում։ Գաղտնիք չէ, որ երգչուհուն նրա մայրը դերասանուհի Աննա Մանուչարյանը միայնակ է մեծացրել։ Դերասանուհի երբեք էլ այս լուրը չի թաքցրել հասարակությունից ու միշտ բացահայտ իր սերն է արտահայտել դստեր նկատմամբ։ Մալենայի նման հաղթանակներից հետո Միկին, որը գրանցված է Լարիսա Սարգսյան անունազգանունով, գրել է. «Ինչքան անուշիկ աղջիկ է մեր Մալենան, վստահ եմ դեռ մենք շատ ենք լսելու նրա անունը. Նա աշխարհը գրավելու է իր տաղանդով և խարիզմայով, մի գրամ չեմ կասկածում. Այնքան եմ հպարտանում քեզանով աղջիկս. Տեսնես հայրդ ինչ է մտածում հիմա, երբ տեսնում է քո հաջողությունները. Ախր ինչպես կարելի է երեխային թողնել ու չփորձել հետը կապ պահել. Չգիտեմ, շատ ցավոտ թեմա է», ասված է գրառման մեջ։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։